արևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Ուրբայ շրջանին 20,000 հեկտար հողադարածքին թերք չլար։ Այսօր Բոնդոսի հյուրերու թեմ իրակործված ցեղասպանության հիշատակի օրն է։ Արցախի Գարմիր շուկայի բնակիչները թույլ չեն տար, որ հակառակորդի շարասույնը անցնի։ Դիկրանագերդի ավիաբազային երկու բայթուն որոդացեր է։ Ռուսաստանի Թաշնությունը հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակը լուծելու նպատակով պատրաստ է հանդիսանալ որպես միջնորդ։ Նոր բնակելի թաղամաս կգառուցվի Արցախյան Մարդունիի մեջ, հարցազրույց Լալա Մենեյանի հետ, հայկական քրջօջախներու ինտերակտիվ քարտեզը։ Արևմտյան Հայաստանի ուրբանորանքին մեջ, որտեղ գյուղատնտեսական շրջանը սկսած է երաշտով, 20,000 հեկտար չոր հողի վրա հնարավոր չէ լարքյոմը թերք արդարացնել։ Գյուղատնտեսական ճարտարապետներու Բալադի նախագահի խոսքով, ուրբայ մեջ 2021 թվականի գյուղատնտեսական շրջանը սկսած է երաշտի պայմաններով։ Այս տարի 20,000 հեկտար հող հերգվելու է առանց բերք հավաքելու հույսով, այն բարակային, երբ նշված տարածքը կհամարվեր երկրի ընդեղենի և հացահատիկային մշակույթներու պահեստը։ Փորձակետները նշած են, որ այս տարի արդատրողներու բարդքով ցերկվերացերմերու, բարարդանույթերու և թիզվարելիքի հետ միասին քյոմը թերքի սակավությունը դնդեսական աղետի պատճառ գլա։ Ուրֆայ քյոադնդեսական բալադը գոչ ուղեց 20,000 հեկտար հողը սպահեցուցած տարածքը աղետի կոդի հայտարարել և շեշտեց, որ պետությունը 2022 թվականի համար պետք է անվճար սերմերի և բարարդանույթեր բաժնե։ Թուրքիայի Հանրապետության պատմությունը հիմնադրման օրեն լի է չարտերով և ցեղասպանություններով։ Քրեթե բոլոր ասկերը, հատկապես հայերը, ասորիները, եզդիները և քյուրդերը թարցեր են Թուրքիայի Հանրապետության որդեգրած կոտորող և ցեղասպան բնույթի զոհերը։ 1915 թվականին միլիոնավոր հայերու թեմ ցեղասպանություն իրակործած Թուրքիայի Հանրապետության ցեղասպան թեմքը ագնհայտ է և այժմ գշարունակ է իրեն այդ թեմքով ցուցադրել։ Թուրք ազգային պետության արյունալի պատմության մեջ տեղի ունեցած ցեղասպանության պրակտիկային մեկնալ 1919 թվականի Բոնդոսի հույներու թեմ կազմակերպված ցեղասպանությունն է։ Չնայած թուրքական բաստունական աղբյուրները նշած են, որ այս կոտորածի ընթացքին 11,181 մարդ զոհվեր է։ Կոտորածի ականատեսները գտնեն, որ զոհերու թիվը 353,000 էր, իսկ որոշ պատմական փաստաթուղթեր 450,000 են 750,000։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ Հակառակորդը Արցախի մեջ տարբեր ուղություններով տարածքային առաջխաղացում ունեցել է։ Այս մասին news.am-ի հետ զրույցի ժամանակ ասաց Արցախի ԱԺ արտարություն խմբակցության պատգամավոր Մեդակ Սեհագոփյանը։ Ինչ սյունիքի դեպքերը սկսած են, այդ օրերին սկսած նաև Արցախի մեջ անհանգիստ է իրավիճակը, սակայն շատ առաջ չեն կարող անարգալ, որովհետև այստեղ մետրերով պետք է քան։ Մայիսի 18-ի թերությամբ տեղեկություն ունին, որ Չարեքթարի ուղությամբ եկած ու փորձած են թիրկավորվել, սակայն բնակիչներու չանքերով, նաև Հաթերքի բնակիչներու շնորհիվ ետքացած են իրենց ելման թիրքեր, նշեցան։ Անդրադառնալով Գարմիր շուկայի դարածքով հակառակորդի ավտոշարասյուն անցնելուն և այդ առնչությամբ բնակիչներու անհանգստությունը Արցախի պատգամավորն էսավ։ Գարմիր շուկայի դարածքով ամեն օր գանցնիմ։ Նոյեմբերի 10-ին ետք այդ միակ ճանապարհն է, որ ու միջոցով գանցնին թեպի Շուշի։ Քանի որ բեռնադարներու այնքան երկար շարք է, որը ժամեր կդևե, մինչև իրենք անցնին այսօր բնակիչները փորձած են թույլ չի տալ։ Բնակիչները շատ հաստատակամ էին և որոշած են ամեն օր այդպես անել, մինչև հարցին լուծում գտնվի։ Անոնցի դարկմամբ, ինչու այսօր ադրբեջանցին կարող է անցնել մեր տարածքներով, իսկ մենք չենք կարող օրինակ քարվաճարով երթալ Հայաստանի Հանրապետություն։ Մայիսի 19-ի գիշերը Թուրքիայի ռազմաօդային ուժերուն պատկանող Դիարբեքիրի 8-րդ ավիացիոն ռազմաբազայի մեջ 20 վայրկյան ընդմիջումով երկու բայթոն որոդացեր է։ Այս մասին Twitter-ի մեջ հաղորդակրություն հրապարակել է ներքին գործերու նախարար Սոյլուն։ Թուրքական դարբեր լրատվամիջոցներ կհայտնեն, որ բայթունները դեղի ունեցել են ոչ թե ռազմաբազայի տարածքին մեջ, այլ անոր մերձակայքին։ Նշված է, որ ռազմաբազայի վրա հարձակման փորձեր իրականացվել են փոքր ԱՏՍ-ներով։ Ռուսաստանի Թաշնությունը առաջարկել է աջակցել հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման և սահմանակցման մեկնարկին։ Ինչպես կդեղեկացնե Արմենպրեսը մայիսի 19-ին Դուշանբեի մեջ մամուլի ասուլիսի ժամանակ այս մասին ասավ Ռուսաստանի Թաշնության արտաքին գործերու նախարար Սերգեյ Լավրովը։ Ռուսաստանի Թաշնության արտաքին գործոց նախարարը դեղեկացուց, որ մայիսի 18-ին ոչ պաշտոնական ռեժիմով սկսած են ՀԱԲԳ արտգործնախարարներու աշխատանքը։ Գողմերու հետ նախնական պայմանավորվածության համաձայն Ռուսաստանի Թաշնությունը առաջարկել է աջակցել սահմանազատման և սահմանակցման մեկնարկին, ինչպես նաև այդ նպատակով հանդիսանալ հայ-ադրբեջանական հանձնաժողովը ստեղծելու նախաձեռնությամբ, որուն Ռուսաստանը կարող է մասնակցել որպես խորհրդադու, նաև միջնորդ, ասավ Լավրովը։ Ադրբեջանի զինված ուժերու զինծառայողներու որոշ խումբեր 2021 թվականի մայիսի 12-ին հադերեն Հայաստանի պետական սահմանը և Սյունիքի Սև լիճը բարփակելուն ուղված գործողություններ կատարել։ Հայաստանի զինված ուժերը մարդավարական բնույթի հակագործողություններ իրականացուցել են։
Հարագից որոշ տարածքներում մեջ թիրքավորված ադրբեջանցիները հայկական զինուժի մարդավարական հակակործողություններով արդյունքին հերացել են սպաղեցուցած բնակի ձերեն։ Միաժամանակ ադրբեջանական զինուժի զինծառայողներ ու խումբերը կշարունակեն գտնվել Հայաստանի Հանրապետության Պետական Սահմաններեն Ներսյունիքի և Քեարքունիքի մարզերու որոշ հատվածներուն մեջ։ Իրադրության հանգուցալուծման համար բանակցություններ կընթանան։ Արցախի Մարդունի քաղաքին մեջ սկսած է նոր բնակելի թաղամասի շինարարությունը։ Մարդունի հին հիվանդանոցի դեմ կկառուցվի 4 նոր 5 հարկանի շենք 116 բնակարանով, որոնք կհամապատասխանեն ժամանակակից չափանիշներուն։ Դուները կունենան նկուղներ, կկառուցվին խաղահրապարակներ, ավտոկայանադեղիներ, հարագից տարածքը կանաչապատվելու է։ Քարորդի կառուցմանը զուգահեռ կվերանորոգվի նաև մարդունեցիներուն հին լողավազանը։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական վարպետ Լալա Մնեյանը խոսեցավ Զադիգի դոնագադարություններու և սովորույթներու մասին, որոնք կնշվին Զադիգի դոնին նախորդող և հաջորդող օրերուն։ Անդրադարձավ դոնի խորհրդին, վերլուծելով երգերը, բարերը, դիսագադարությունները, որոնք հադուկ են այդ օրվան։ Մնեյանը ներկայացուց նաև դոնի խորհուրդը Արեմտյան Հայաստանի մեջ ապրող հայերու համար, անոնց պահպանած ավանդույթները և դոնագադարությունը իրականացնելու դիսագարկը։ Ավելի քան 100 հայ քրչության գետրոնները ներկայացնող ինտերակտիվ քարտեզը, որը արդեն գործի Մադենատարանի թանգարանային համալիրի մեջ, այսուհետ հասանելի է նաև առցանց տարբերակով։ Մադենատարանի գայքեչին թվայնշտեմարաններ քարտեզներ բաժինը կարող եք ծանոթանալ Հայաստանի մեջ ու անոր սահմաններեն դուրս գտնվող բազմաթիվ քրչօջախներու հագիշ պատմությանը և ցերակրական ժառանգությանը։ Կեր ժամանակագից արտիական լուծումներով ու տեխնիկական միջոցներով հագեցած այս ծրագիրը կյանքի կոչված է Մադենատարանի երկարամյա գործընկեր գազմագերբություններու Քալուս Գյուլբենկյան հիմնադրամի և Ավրորա մարդասիրական նախաձեռնության աջակցությամբ շնորհիվ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար համույթ հաց կծխեմ կարի աստիճանագործությունը։Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։